Ես Հայկն եմ Հովհաննիսյան, Արարատի մարզի Հովտաշատ համայնքից, իմ ձկնաբուծարանն էլ գտնվում է Հովտաշատ համայնքում։ Զբաղվում եմ ձկնաբուծությամբ 2004 թվականից։ Մոտավորապես մայիսի կեսերից արդեն Ռուսաստանի Դաշնությունում ձուկ չի արտահանվում։ Դաժե իմ գործընկերներից կա կազմակերպություններ, որ 3-4 մեքենա ձուկ հետ են բերել ճանապարհից։ Շատ բարդ իրավիճակում ենք հայտնվել։ Կերակրումները կարելի ասել 70%-ով կրճատել ենք, որը որ նպաստում է ինքնարժեքի բարձրացման, ձկան որակի վատացման։ Շատ շատ ծանր վիճակում ենք։ Նենց չի, որ նստած ենք եղել էս 2 ամիս, 2 ամիսա կես, աշխատել ենք էկոնոմիկայի նախարարության հետ, կառուցողական խոստումներ են տվել, աշխատանքներ, դաժե նախարարը հրամայել է շաբաթ կիրակի օրերն էլ աշխատել, բայց անարդյունք։ Ես արտահանմամբ չեմ զբաղվել, բայց արտադրել եմ տարեկան մոտ մի 100 տոննա ու վաճառել եմ հարմար գներով արտահանողներին, հա, իմ ձուկը արտահանել են արտահանողների, արտահանությամբ չեմ զբաղվում։ Եվ երբ հանդիպել եք էկոնոմիկայի նախարարին, ինչ պատասխաններ են ձեզ տվել, որովհետև նաև առաջարկում են եվրոպական շրջանակներ տեսանկյունից, ինչ Էկոնոմիկայի նախարարի հետ ունեցել ենք աշխատանքային քննարկում, ներկայացրել ենք խնդիրները, լուծումները ակնկալելով, որ պետք է մեզ տան աջակցություն գոյատևման համար, նաև արտահանման համար ճանապարհներ գտնեն։ Գոյատևման համար մշակվել է, բայց մինչ այսօր ոչ մի տեղեկություն չունենք։ Երեկ չէ, առաջ օրը ես տեսա լայվը նախարարի, մեր ձկնաբուծարաններից մեկում, ասում էր, էլ այլևս երազանք չի Եվրոպա արտահանելը, մենք չենք էլ երազել Եվրոպա արտահանելու ոչ մի անգամ, հետո մենակ խոսքերով չի, էլի։ Այդ խոսքերով մենք ոչ կարանք մեր ձկներին կերակրենք, ոչ վարկերը սպասարկենք։ Պետք է արդյունավետ աշխատանք։ Հետո խեն մեր կառավարությունը միայն մտածում դրսի շուկայի համար։ Նաև ներսում մենք ունենք շուկաներ, ունենք բանակ, կարելի է մեր ձուկը օգնել, 820 դրամ ես առաջարկում եմ, որ տալիս են դեպի Եվրոպա արտահանելու համար, թող տան ներքին շուկայի, մենք 820 դրամ էժան ծախենք, մեր ժողովուրդը օգտվի։ Հիմա խի Եվրոպան օգտվի 800, այդ 820 դրամը տալիս են նրա համար, որովհետև մենք մրցունակ չենք Եվրոպայում։ Մինչև սանկցիաները, որ Ռուսաստանը դրեց Եվրոպայի ձուկ ձկնամթերքի, մենք մրցունակ չենք նաև Ռուսաստանի շուկայում Եվրոպայի հետ։ Հիմա դուք ոնց եք պատկերացնում, եթե մենք Եվրոպայի հետ մրցունակ չենք ռուսական շուկայում, ոնց կարող ենք մրցակցել Եվրոպայում, Եվրոպայի արտադրողների հետ։ Երբ այս ամեն ինչը ներկայացնում եք Ճիշտն ասած, մենք կառավարությունից սպասում էինք աջակցման ծրագրեր, մշակում էին, մեր համար անակնկալ էր, որ Եվրոպայի շուկա բացեցինք, այլևս երազանք չէ, վсё, կարող են արդեն մեր ձկնաբույծները արտադրել Եվրոպա ու ոնց որ թե սահմանափակվեցին։ Աջակցության ծրագրի մասին դեռ տեղեկություն չունենք։ Բայց մոտ մեկ ամիս է քննարկումների մեջ ենք, սպասում ենք ամեն րոպե, որ պետքա տեղեկություն հայտնեն, դեռ չկա։ Կառավարությունում ներկայացուցիչ չունենք, ոստիկանների հետ խոսել ենք, ասել են կզգուշացնենք, կասենք ձեզ, դեռ, հա, հա, դեռ չենք իմանում, կընդունեն, թե չեն ընդունում։ Մտածում ենք, որ կընդունեն, ու կունենանք լավ քննարկում ի օգուտ ոլորտի։ Վերջը այս ոլորտը ստեղծել ենք, ես կոնկրետ 2004 թվականից եմ զբաղվում։ Ինձ ոչ մի օգնություն չի եղել, իմ ուժերով ստեղծել եմ։ Հիմա կոպիտ ասած, ժողովրդական բառով ասած, մեզ ստիպել են մի լիտր ջրով 700 կիլո ձուկ պահենք, մեզ ստիպել են բորշ եփենք։ Ես չեմ ասում, հիմա ասել են եփեք, թող գան ուտեն։ Գոնե օգնեն, մի երկու շերեփ էլ իրանք ուտեն այդ ձկից, այդ բորշից։